Եվ այսպես հարգելի բարեկամներ, արտակարգ տեղեկատվություն, ընդհանուր օրերներ առաջ իսկական իրարանցում է տեղի ունեցել։ Իրանի զինված ուժերը հարձակվել է Ադրբեջանի վրա, ինչը կատարվել եւ ինչպես են իրանցիները պատժել Ադրբեջանին, բացառիկ եւ ուշագրավ հանրամասներ։ Բարեկամներ, առաջ ընկնելով ասենք նաեւ, որ Իրանի նախագահը հատուկ կոչով դիմել է հայ ժողովրդին, ինչպես նաև ադրբեջանցիներին, իրավիճակը գնալով սրվում է։ Սելիարինակիցներ, ինչպես տեղյակ եք, ռուս-ուկրաինական այս պատերազմը բնականաբար չի կարող շրջանցել նաև մեր տարածաշրջանը, հատկապես Իրանը։ Իհարկե, առաջին հայացքից տպավորություն է, թե այս պատերազմում Ռուսաստանի Դաշնությունը պայքարում է Ուկրաինայի և նրան աջակցող արևմտյան երկրների դեմ, մասնավորապես ամերիկյան ուժերի, ինչպես նաև ՆԱՏՕ-ի անդամ երկրների, և Չինաստանը այստեղ կարծես թե նիտրալ դեր է ընդունել և չի ցանկանում ինչ-որ ձևի մասնակցություն ունենալ, թեպետ ամերիկյան իշխանությունները արդեն իսկ զգուշացրել են Չինաստանին, որ եթե նրանք փորձեն խառնվել և օգնություն ցուցաբերեն Ռուսաստանին, ապա նրանք ևս կարժանանան շատ խիստ և լուրջ պատժամիջոցների։ Սակայն այստեղ խիստ կարևոր է նաև Իրանի դերը, ինչպես նաև Թուրքիայի ու Ադրբեջանի։ Պատահական չէ, որ այս պատերազմի ֆոնին ակտիվացել է Ադրբեջանը։ Պատահական չէ, որ Թուրքիան ևս փորձում է Հայաստանին, այսպես ասած, իրենով հանել և իր շահերը թելադրել հայերենի իշխանություններին։ Բնականաբար այս ամենը չի կարող դուր գալ ոչ Ռուսաստանին և ոչ էլ Իրանին։ Հայտնի փաստ է, որ Ադրբեջանը հատկապես վերջին օրերին շարունակաբար սադրանքների է դիմում։ Հիշենք միայն Արցախում գազի անջատումը, որ գրեթե մեկ շաբաթ շարունակ ոչ մի կերպ չէր ստացվում վերանորոգումը, քանզի Ադրբեջանի զինված ուժերը դեմ էին դրան։ Բացի այդ, ադրբեջանցիները մի քանի անգամ հորդորել են արցախահայերին, որպեսզի նրանք լքեն իրենց տները և, այսպես ասած, փախչեն իրենց գյուղերից։ Սելի հարինակիցներ, Ադրբեջանը շատ լուրջ է տրամադրված և Իրանին, բնականաբար, այս ամենը չի կարող դուր գալ։ Եվ հարգելի հարինակիցներ, ուշագրավ դեպք է տեղի ունեցել այն ժամանակ, երբ Ադրբեջանը հերթական անգամ փորձել է տարածաշրջանում իր դիրքերը բարձրացնել, անտեսելով Իրանի շահերը, Իրանի զինված ուժերը արժանի հակահարված են տվել և պատժիչ գործողություններով հասկացրել Ադրբեջանին, որ պետք չէ կրակի հետ խաղալ։ Իրանը ադրբեջանական սահմանին տեղի ունեցել միջադեպ, երբ ադրբեջանցի զինվորները և սպաները հորդորել են իրանցիներին, որպեսի վերջիններս ոչ մի կերպ չխառնվեն իրենց գործերին։ Ադրբեջանցի և իրանցի սպաների միջև եղել է կոնֆլիկտ, այն բանի հետ կապված, որ նրանք ասել են, թե այն կարմիր գիծը, որ դուք նշել եք, իբրև թե Հայաստանի սահմանների անխախտելության համար, իրականում սովորական մի փուչիկ է, ու եթե մենք ցանկանանք հարձակվել Հայաստանի վրա, ապա դուք և ձեր ղեկավարությունը ոչնչով չեք կարողանալու օգնել, քանզի Թուրքիան դա թույլ տալ չի կարող։ Այսպիսի նմանատիպ խոսքերով և սադրիչ արտահայտություններով ադրբեջանցիները խաղացել են իրանցիների համբերության հետ։ Եվ հարգելի բարեկամներ, նշվում է, որ ընդամենը րոպեներ առաջ սահմանի վրա տեղի ունեցել փոխհրաձգություն այն բանից հետո, երբ ադրբեջանցիները կրակ են բացել իրանցիների վրա։ Արդեն իսկ նշվում է մի քանի տասնյակ զոհերի մասին, բացի այդ ոչնչացել և շարքից դուրս են եկել մի քանի ռազմատեխնիկա, ավտոմեքենաներ և երկու տանկ։ Այս առիթով Իրանի նախագահ Ռայիսին հրահանգել է, որպեսի անհապաղ պատժիչ գործողություններ բանեցնեն ադրբեջանցի բոլոր այն զինվորականների վրա, ովքեր որ կանգնած են եղել այս ադրանքների ետևում։ Բացի այդ, Իրանի նախագահը նաև կոչով է դիմել հայ ժողովրդին և ադրբեջանցիներին, ասելով, որ իրենց համար հավասարապես գնահատելի և կարևոր են թե հայերը ու թե ադրբեջանցիները, սակայն Հայաստանի Հանրապետության սահմանները իրենց կարմիր գիծն է, որի մասին ինքը ցանկանում է ևս մեկ անգամ շեշտել, ու եթե Ադրբեջանը ցանկանում է խաղաղություն, ապա Հայաստանի սահմաններին պետք է նայի Իրանի աչքերով։ Իրանը ոչ մի ձևով չի ցանկանում պատերազմ Ադրբեջանի հետ, ոչ մի ձևով չի ցանկանում արյունահեղություն, սակայն Իրանի համար ամենակարևորը իր սեփական շահերն են, և ինքը չի կարող թույլ տալ, որպեսզի որևէ մի երկիր անկախ հանգամանքներից և աշխարհաքաղաքական վայրի վերումներից փորձի շահարկել և ինչ-որ գաղտնի խաղեր տալ։ Իրանը հաստատակամ է իր որոշման մեջ,
յուրաքանչյուր թեկուզ աննշան վտանգի դեպքում անպայմանորեն կտա արժանի և պատժիչ հարվածներ։ Իրանցի պաշտոնյաները ասել են նաև, որ թող Իսրայելի այն բոլոր ռազմաբազաների վրա արձակված հրթիռները դաս լինեն բոլորի համար։ Այն, ինչ իրենք արեցին Իրաքում, պատրաստ են անել յուրաքանչյուր երկրի յուրաքանչյուր վայրում, քանզի իրենց համար իրենց պետական շահերը առավելագույն կարևորություն են հանդիսանում։ Ու եթե ինչ-որ մութ ուժեր ցանկանում են փորձել իրանցիների համբերությունը, ապա կարող են ռիսկի դիմել։ Կարևոր այլ թեմայով, արգելի բարեկամներ, Զելինսկին ԱՄՆ-ից ավիացիա և S-300 համալիրները ուզել մարտի 16-ին Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելինսկին տեսակապով ելույթ է ունեցել ԱՄՆ կոնգրեսում։ Նա ԱՄՆ-ին կոչ է արել շարունակել Ռուսաստանի դեմ պատժամիջոցների կիրառումը, որպեսի Մոսկվան չկարողանա շարունակել պատերազմը։ Նա հերթական անգամ կոչ արել Ուկրաինայում անթրիշկ գոտի ստեղծել և երկրին ավիացիա ու զենիթահրթիռային համալիրներ տրամադրել։ Միթե մենք չափից շատ բան ենք ուզում, այնպես անել, որ Ռուսաստանը դադարի է հավաքել մեր ազատ քաղաքները, եթե դա չափից շատ է և չեն կարող դա խնդրել, ահա ձեզ այլ ընտրանք, դուք գիտեք, որ մեզ S-300 և այլ պաշտպանական համակարգեր են անհրաժեշտ, ասել է Վլադիմիր Զելինսկին։ Ուկրաինան և Ռուսաստանը զգալի առաջընթաց են գրանցել 15-ից բաղկացած խաղաղ ծրագրի հարցում։ Ուկրաինան և Ռուսաստանը զգալի առաջընթաց են գրանցել այդ կետերից բաղկացած խաղաղ ծրագրի հարցում ներառյալ հրադադարը և ռուսական զորքերի դուրսբերումը, եթե Կիևը չեզոքություն հայտարարի և համաձայնի իր ռազմական ուժերի սահմանափակումներին, գրել է Financial Times-ը, ՎԿԱ-ի կոչելով բանակցություններում ներգրավված 3 անձանց։ Առաջարկվող գործարքը, որը ուկրաինացի և ռուս բանակցողները առաջին անգամ ամբողջությամբ քննարկեցին 2 շաբթի օրը, ենթադրում է, որ Կիևը հրաժարվում է ՆԱՏՕ-ին անդամակցելու հավակնություններից և խոստանում չտեղակայել օտարերկրյա ռազմակայաններ ու սպառազինություն դաշնակիցների Ամերիկայի Միացյալ Նահանգների, Մեծ Բրիտանիայի, Թուրքիայի կողմից պաշտպանության դիմաց։ Արգելի բարեկամներ, հիշեցնենք, որ սա իսկապես շատ կարևոր առաջընթաց է, հատկապես այն պարագայում, երբ Զելենսկի մեկ անգամ չէ, որ հայտարարել է, թե իրանք ցանկանում են անդամակրվել ՆԱՏՕ-ին, սակայն ՆԱՏՕ-ի առաջնորդող ղեկավարները, թե Ամերիկայի Միացյալ Նահանգների և թե Մեծ Բրիտանիայի ու նաև Եվրոպական մի շարք այլ երկրների ղեկավարները, ասել են, որ դա առնվազն կբերի համաշխարհային պատերազմի, հետևաբար իրենք չեն ցանկանում ուղիղ պատերազմի մեջ մտնել Ռուսաստանի Դաշնության դեմ, սակայն դա չի նշանակում, որ իրենք չեն օգնելու Ուկրաինային թե ֆինանսապես ու թե ռազմամթերքով, բացի այդ նաև պատժամիջոցներ ներառելով ու կիրառելով Ռուսաստանի Դաշնության դեմ, և Զելենսկու այս հայտարությունը, որ իրենք պատրաստ են մոռանալ ՆԱՏՕ-ի մասին, խոսում է իսկապես կարևոր առաջընթացի մասին, և սա ցուցիչ է և զիջում է Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի համար, որպեսի վերջինս ի վերջո դադարեցնի իրենց լեզվով ասած ռազմական գործողությունները Ուկրաինայում, բայց իրականում, ինչպես բոլորս ենք տեսնում, դադարեցնի այս պատերազմը